Ոնց եմ հոգնել ես պարավից, ոնց եմ հոգնել? Ենա որ Հակոբիս խաթեր պտի դիմանամ։ Լավելի մա, կինա էլի թող ապրի իրա համար։ Երբ ա Կարենս գալու, երբ ա գալու, բժիշկ դարձած, խելքը գլխին, լավ փող կաշխատի, մի մեծ տուն կառնի, մենք էլ ես նեղվածքից պրծնենք։ Հա, առավ, բա չէ, կամաց։ Կառնի, իմ տղեն կառնի, այ որ դու էլ խելքդ գլուխդ հավաքես, դու էլ մի բանի կհասնես, ոչ թե մրո դզող փչողներին սիրահարվես։ Մա, լսի մարա, ինձ խայտառակ չանես, էլի եմ զգուշացնում, այդ մրոտից հեռու կմնաս, որ տեսել եմ, է? Մի վախեցի մամ, խայտառակ չեմ անի։ Արե լսի ինչ ռոք ա։ Արե դժվար, որ կողմը նայում եմ տետրա։ Հանգարում ա։ Չէ, ուղղակի չեմ հասկանում, սովորում ես թե աշխատում։ Ռոք եմ լսում, ռոք։ Մեր դեմ խելոքները պետք ա մենակ ռոք լսեն։ Դրեց, են Վաչոյի տանոտն էր զանգել, դրեն սուտի լավ տղեն էլի, ակերը պտի փոխվի։ Փողոցով եկալ ես մոտը տարով։ Չորսն է։ Կասի էլի, ինչ իմանամ։ Արա ես մանգը մի քիչ կամաց արեք էլի։ Սուրտա կմրսես, արի գնանք, ես մոտ եմ ապրում, քեզ կարգի կբերես։ Չէ, շնորհակալ եմ։ Անունը Սարամ ա։ Նարե, լավ, ես գնամ։ Նարե, կմրսես, ուզում ես արի գնանք մի բաժակ տաք չայք խմես կգնաս։ Չէ, կարող ա իմանաք ստեղ 5-րդ փողոցը որ կողմերում ա։ Հա, այն կողմն ա, վերևն ա, արի գնանք ցույց կտամ։ Չէ, շնորհակալ եմ, ես կգտնեմ։ Ցա որ հղի եմ, քեզ էլ ոչինչ չէի կարող ասել, որովհետև դու արդեն մեկնել էիր։ Երեխան ծնվեց ծնողներիս տանը։ Իմ հարազատ մայրն էր ունեց երեխան։ Երևի ջրի մարդն ա, երեք ամիսա չենք վճարել, խլտրակություն։ Ո՞ւմ եք ուզում։ Բարև ձեզ, ես Հակոբի աղջիկն եմ, զանգել էի։ Հակոբը քաղաքում չի, մի քանի ամսից ա գալու։ Մոտ 3 ամիս էստեղ չի լինելու։ Ախր ես էս քաղաքում ոչ մեկը չունեմ, որ դիմեմ, գոնե հորս տեղը ասեք։ Լսի, ես նրան չեմ հարցնում ուր ա գնում և երբ ա գալու։ Հայաստանում չի, չես հասկանում աղջիկ ջան։ Բայց համ էլ էս ձմեռվա օրով հատուկ քեզ համար անձրև ա եկել, զգուշ չմրսես։ Տեսար դու դրան, լավիկն էր։ Հա։ Մամ, թե պապան ստեր լիներ, հաստատ կմնար։ Բերանը թխերով բաց, էդ էր մնում պակաս, միայն իմ դիակի վրայով, միայն իմ դիակի վրայով։ Ինչ ես քեզ ու քեզ ծիծաղում։ Չեմ ծիծաղում, ժպտում եմ, մամ։ Մի բան կուտես։ Չէ, մամ ջան, սովաս չեմ, ես հաճախորդ ա գալու։ Երեկոնը պտի գնամ պարապելու կուրս երեխեքի հետ, վաղը քնության ենք, կուշանամ։ Հաջող բալ ես, կպարապես, աղջիկների խելքին չգնես։ Հալալա քեզ, Ռուզան, առանց տղամարդու տղա ես մեծացրել, էն էլ սենց տղա,
հերոսությունը։ Էլ մի բաղակի, քանանք էլ պակասի չեն։ Մենակ փող ուզեն, մեկ Արամը տուրիշը։ Իրակ, ես ամեն ինչ հայել եմ, որ Արամս լավ մարդ մեծանը։ Ես արդեն գիտեմ, թե ինչ եմ ուզում Մոնա։ Մեր փագեղ պարոհի։ Հա, հաստատ։ Բայց նոր դեմ գտնեն նա դժվար։ Ասա Էլիզ, հա լավ եմ, Էլիզ աշխատում եմ, ոնց կլի, որ դու մի բան չի մանաշ, չէ, ավիակամպանիայի պատվերն է, ուրիշ ինչ։ Մարկ, ինչի ես քեզ այդքան տանջում։ Էլիզ, փող եմ աշխատում, փող, հաճախորդ գրավելու ռազմավարություն եմ մշակում, հասկանում ես։ Ռազմավարությանը ծողն եմ, կմեռնեմ առանց քեզ, կգա սպասում եմ ու համբուրում։ Էլիզի նմանը չկա։ Լավ էլ դիմանում ես։ Բայց իմ կանոններով։ Ահավորն ես, Մարկ։ Բայց լավ լավ չէ։ Եթե ուզածս աղջիկը եղավ, իմացի ռոլիկը մեկից մեկ հաջողված է։ Եթե, Մարկ։ Աստված ջան, ինչի մամայիս տարար, ինձ մենակ մի թող խնդրում է։ Հերիկ, այ բալա, վեր կաց, գետինը սարնա, կմրսես։ Արդեն փակում են եկեղեցին։ Հա, շուտով։ Աստված իմ, բայց ես ուրեմ գնալու։ Երևի ցավդ խորնա, հա, այ բալես, քորանամ ես։ Գնալու տեղ չունես, հա։ Ահա, տեսար, որ ասում էի եկեղեցու մոտ եմ ապրում, դու համբի, համբի, ես հեզա մի բան կբերեմ ու բերեմ, դու համբի, հեզա ես կտամ։ Տղասա, այդպես էլ 20 տարեկան մնաց, զովելա, իմ արդեն մեծ մարդ դարձած կլիներ, թորներ կունենայի, արի, արի աղջիկը, սարի նստի, նստի բալես, նստի, դե ուգտվի, ուգտվի բալես կեր։ Բա որ պապաս չվերադառնա, ինչ եմ ես անելու։ Այդքան մի հուսահատվի աղջիկս, ուժեղ եղի, որ մայրդ երկնքում ուրախանաք ես տեսնելով։ Շատ շնորհակալ եմ ձեզ, եթե դուք չլինեիք, ես հաստատ փողոցում կմնայի։ Մամ ջան, շնորհակալ եմ, ես գիտեմ, որ դու իմ հետ ես։ Դու արեցիր այնպես, որ ես հանդիպեցի ես բարի կնոջը։ Շնորհակալ եմ։ Չէ, ես չեմ ասում։
Նորա, նորից ուշանում ես։ Ինչպես միշտ։ Լավ, բակա, բակա։ Մարկը տանը չի գիշեր էլ։ Ռոբ, գիշեր էլ ա, չի գիշեր էլ, հանգիստ հող է տերեխում, հա։ Այվ որ վաղը գրխիտ մի հատ փորձանք կբերի, են ժամանակ ես կեզ այսօրը կհիշասնամ։ Ռոբ, մեր տղան մեծացել ա, իմ օրաց։ Բարի լույս։ Բարի լույս։ Գալիս ես մեր հետ Չէ, ես հետո մեքենայով կգամ։ Դե լավ, բարի, գնացինք մենք։ Սպասի, սուրճս վերջացնեմ, էլ Ռոբ, սպասի, երկու րոպե։ Ալո, լավ, հասկացա։ Ինչ է եղել։ Հերս ինչպես միշտ ինձ հետևում է։ Այսօր ժողով ունենք, մաման էր, զանգել էր, որ հիշեցնի։ Քո մաման քեզ հասկանում է, իսկ եթե իմ ծնողներն իմանան, որ ես գիշերային թիթեռնիկ եմ դարձել, չեմ պատկերացնում ինչ կլինի։ Իսկ ես վստահ եմ, որ հերս գլխի է անկել, որ ես տանը չեմ քնում։ Սիրում եմ քեզ, Մարկ, խելագարվում եմ քո համար, սիրում եմ։ Լավ։ Ինչ ես անում։ Ոչ մի բան։ Հանգիստ եղի, հա, ուրիշ աղջիկ չկա։ Վստահ չեմ։ Ու նկարնա։ Ին